Դեկտեմբերի 29-ին ժամը 23:30-ին ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Մարտունի բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ ցակած կտրած վերքերով բուժօգնության է տեղափոխվել 24-ամյա երիտասարդ։ Րոպեներ անց երկրորդ հաղորդումն էր ստացվել՝ դաստակի և մատի կոտրվածքով բուժօգնության էր դիմել 20-ամյա երիտասարդ։ Երիտասարդները նույն Գեղարքունիքի մարզի Ծակար գյուղից էին։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ Ծակար գյուղի բնակիչներից մեկի տնամերձ հողամասում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ Երևանցի 24-ամյա երիտասարդը դանակահարել էր Ծակարեցի ասակակից երիտասարդին։ Կաշկշուկի ընթացքում Ծակարեցի 20-ամյա երիտասարդն էլ ընկել էր, ստանալով վերոյշալ վնասվածքները։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ դեկտեմբերի 30-ին Երևանցի 24-ամյա երիտասարդը ներկայացել է Ոստիկանության Մարտունու բաժին։ Նա հայտնել է, որ ինքն ու 34-ամյա եղբայրը անձնական հարցերի շուրջ վիճաբանել են հիվանդանոց տեղափոխված Ծակարեցի երիտասարդների հետ, և այդ ընթացքում էլ ինքը դանակով խփել է նրանց։ Եղբայրները և կազմված բացատրտերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին։ Հանցագործության գործիք դանակը ներկայացվել է նախաքննական մարմին, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դեկտեմբերի 31-ից հունվարի 4-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1293 խախտում պապանվող հատուկ տարածք տեղափոխելով 45 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 98, առանց վարորդական իրավունքի վկայականի 53 անձ։ Հայտնաբերվել են հաշարման համանիշի հետ կապված 7, ճամրակապված վարելու 74, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 55, վարելիս հեռախոսից օգտվելու 16, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 107 և 610 այլ իրավախախտումներ։ 31 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 43-ը տեխնիկական զննություն չանցած, 19-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 119-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 47 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4148 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 100 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 160, առանց վարորդական իրավունքի վկայականի 319 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման ամանիշի հետ կապված 22, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, ճամրակապված վարելու 432, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 44, վարելիս հեռախոսից օգտվելու 66, հետիոտնին որ համանված վայրով անցնելու 14, հասարակական վայրում ծխելու 28, արագության գերազանցման 250 և 1350 այլ իրավախախտումներ։ 124 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 581-ը տեխնիկական զննություն չանցած, 369-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 11-ը բեռնատարներ, 169-ը տաղանդապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 20 անձ։ Բարեկային ծառայությունը ոստիկանական նոր ծառայության տեսակ է, որը համալրված է հատուկ կրթական ծրագրերով ուսուցում ստացած բարեկային ծառայողներով։ Բարեկի առաջնահերթ գործառույթը մարդու իրավունքներն ու ազատությունները պաշտպանելն է։ Նա օպերատիվ արձագանքում է ահազանգերին և պատրաստ է շուրջ օրյա աջակցել վտանգի մեջ հայտնված անձանց։ Բարեկը կանխարգելում է հանցագործությունները, հայտնաբերում և ձերբակալում է իրավախախտին, ապահովում է ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Բարեկային ծառայությունը իրականացվելու նաև Սևանալիճում և Առափնյա հատվածներում, որտեղ բարեկներն ապահովելու են հասարակական կարգը և պահպանելու են հասարակական անվտանգությունը, ինչպես նաև ապահովելու են զբոսաշրջիկների անվտանգ հանգիստը։ Բարեկային ծառայության առաքելությունը մարդու և հասարակության անվտանգությունն ամրացնելն է։ Միացիր մեր թիմին և դու էլ ծառայիր այդ բարձր նպատակին։